Եթե ուզում եք հյուրերին զարմացնել, պատրաստեք այս տավարե քյուֆտան, ներսում սունկ և բուլղարական պղպեղ, վրան էլ հալվող պանիր, անպայման փորձեք։ Տավարե քյուֆտային ավելացնում ենք ալյուր, կոնյակ, մանր կտրատած գլուխսոխ և հավկիթ, խառնում ենք և դնում մի կողմ։ Ապա կարագով տապակում ենք շամպինյոնը։ Այս ընթացքում ապակե ջեռոցի ամանը ներսից կարագապատում ենք, հետո սնկին ավելացնում ենք մանր կտրատած բուլղարական պղպեղները, 2 րոպե տապակում ենք, մի քիչ աղ և սև պղպեղ ենք անում, ապա տարածում ենք քյուֆտայի առաջին շերտը, հետո վրան բանջարեղենը, տարածում ենք քյուֆտայի երկրորդ շերտը, փայլատի տեղով փակում ենք և դնում ենք ջեռոց 200 աստիճան տակ 25-ից 30 րոպե։ Ապա հանում ենք ջեռոցից, տարածում ենք քերած հալվող պանիրը, ևս 5 րոպե դնում ենք ջեռոց և ընթրիքը պատրաստ է։